Իշխանապահությունից հետո առաջին անգամ նոր դերաբաշխումով Խորթանի ամբիոնի մոտ են հին ու նոր պատգամավորները հայտարարության տեքստերով։ Հենց այսօր պատգամավորական մանդատը ստանալուց հետո առաջին անգամ ելույթ ունեցավ ելքխմբակցության պատգամավոր Հայկ Կոնջորյանը, որն ընդգծեց իրենց կառավարությունն իսկապես անփորձ է եւ դա իրենց առավելությունն է։ Այո, մենք անփորձ ենք։ Մենք անփորձ ենք կոռուպցիոն մեխանիզմների եւ ատկատների արվեստի մեջ եւ մեր անփորձությունը մեր առավելությունն է։ Կառավարության նշանակումներին որպես ընդդիմություն անդրադառնալով Սամվել Ֆարմանյանը նկատեց, որ քաղաքականության մեջ մանրուքներ չկան եւ կադրային նշանակումները եւս քայլեր են, որոնք քաղաքականության մեջ այլաբանորեն են ընկալվում։ Անուշադրության մատնել խորհրդանիշներով տարածվող ազդակները անմտություն է։ Քայլերը պիտի գան ամրացնելու փոփոխված խոսքը։ Դրա այլընտրանքը թեթևամիտ խապկանքն է, ինչը պետական քաղաքականության պարագայում ոչ այլ ինչ է, եթե ոչ աղետաբեր պատրանք։ Նոր կառավարության գործելավոճում հակասահմանադրական մի քանի խնդիր է նկատել Արմեն Աշոտյանը։ Նա կարծում է, որ անթույլատրելի է, որ կառավարության ղեկավարը հայտարարում է, որ երբ հայտարարի թիմ ղեկավարները հրաժարական կտան, կամ որ կրթության նախարարը իր աշխատասենյակից քաղաքական հայտարարություն է անում։ Ինձ մտահոգում է, երբ կրթության գիտության նորանշանակ նախարարը իր աշխատասենյակից զբաղվում է կուսակցական գործունեությամբ, հորդորելով մարդկանց դուրս գալ կուսակցությունից, ուղղորդելով, ձևակերպելով քաղաքական կոնսուլտացիաներ եւ քաղաքական ուղղորդում իրականացնելով։ Կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր դարձել են հանրապետական կուսակցության անդամ, գիտեն ինչպես պետք է դուրս գալ մեր կուսակցությունից, եթե այդպիսի ցանկություն ունեն, եւ գիտեն ինչպես մտնել մեր կուսակցություն, եթե այդպիսի ցանկություն ունեն։ Իշխանության մաս կազմող Ծառուկյան Դաշենքի падգամավորները խոսեցին իրենց ծրագրային դրույթների մասին, նշելով նախընտրական շրջանի 15 կետերը, եւ որ Պետրոսյանը անդրադարձավ տեսանկարահանող սարքերին եւ կարմիր գծերին, կարծիք հայտնելով, որ մարդիկ պետք է նկարվեն բեմում ու տեսախցիկի առջեւ, կարմիր գծերն էլ պետք է լինեն միայն դրոշների վրա։ Զորափարոյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։